Կրկին վերադառնանք Երևանի պետական համալսարանի մարզահամալիր, ավելի ստույգ վոլեյբոլի մարզադահլիճ, որտեղ պայքարն ավարտեցին Հանրապետության մարզերի ու Արցախի հանրակրթական դպրոցների 8-ից 12-րդ դասարանների աշակերտների սպարտակիադայի ծրագրով վոլեյբոլի մրցումները։ Մինչ դպրոցականների վոլեյբոլի հանրապետական մրցաշարի ընթացքը հաղթողներին ու մրցանակակիրներին ներկայացնելը նախ մեկ նկատառում։ Մրցումները ցույց տվեցին, որ եթե մասսայականության առումով դժգոհելու առիթ չկա, ապա վարպետությունը կաղում էր, ինչը ավելի շատ սելեկցիոն աշխատանքի պակասի արդյունք է։ Ինչևէ, ասվածը պակաս չափով է վերաբերում Արցախի թե վոլեյբոլիստուհիներին եւ թե վոլեյբոլիստներին, ովքեր եզրափակիչում հաղթեցին աղջիկները Արագածոտնի մարզի Նոր Ամանոս համայնքի դպրոցականներին, իսկ տղաները դժվարին պայքարում 2-1 հաշվով պարտության մատնեցին Լոռիի մարզի թիմին։ Աղջիկների մրցապայքարում երրորդ տեղը գրավեցին Կոտայքի մարզի Գեղաշեն համայնքի դպրոցի վոլեյբոլիստուհիները, իսկ տղաների մեջ երրորդ մրցանակակիր դարձան Գեղարքունիքի վոլեյբոլիստները, ովքեր 2-1 հաշվով առավելության հասան Արարատի մարզի դպրոցականների նկատմամբ։ Պարոն Պրազյան, եկեք խոստովանենք, որ թեև եղան կարգապահական խախտումներ մրցումների ընթացքում, բայց ընդհանուր առմամբ Սպարտակիադան դպրոցականների ծառայեց իր բուն նպատակին եւ անցավ մասսայականության նշանաբանով։ Այո, ճիշտ է, բայց ամեն դեպքում սպորտը ցանկացած հնարավորով ասենք պահել լինեն, դա գալիս են անից, որ ցանկանում են հաղթանակի հասնել, բայց դա ընդհանրապես մի պահ է եղել, դա բասկետբոլում է եղել, բայց ընդհանուր առմամբ 8 մարզաձևերից անց են կացել է մեր այս դպրոցականների Սպարտակիադան, անցել է բարձր մակարդակով։ Այսօր վերջին հանդիպումն արդեն կայանում է վոլեյբոլի եզրափակիչ խաղերը։ Պետք է նշեմ, որ բոլոր մարզերը ակտիվ ձևով մասնակցեցին, հատկապես Ղարաբաղը, Լոռիի մարզը այս տարի իրոք ամեն ինչ արավ, որպեսզի հասնի հաղթանակի։ Լավ մասնակցեցին այս խաղերին նաև Շիրակի մարզը, Արարատի մարզը, Կոտայքի մարզը, ու ընդհանրապես բոլոր մարզերը կարելի նշած ամեն մեկը իր հնարավորության սահմաններում մասնակցեցին։ Ինչը չես ասի Երևանի մասին։ Պետք է նշեմ, որ Երևանը այս խաղերին էլ շատ պասիվ մասնակցեց, ուղղակի ես չգիտեմ ինչու։ Ես կարծում եմ, որ այդ ուղղությամբ պետք է մեծ անելիքներ արվի քաղաքապետարանում, որպեսզի եկող տարի գոնե կարգին նախապատրաստվեն տեղում Երևան քաղաքում անցկացնեն եւ ուժեղագույն թիմը հանդես բերեն մեր այս մրցումներին, որպեսզի ուղղակի պատիվ չի բերում Երևանին։ Պարոն Կարապետյան, ներեցեք, բայց փոքրինչ անհասկանալի է ինձ թվում, իսկ ուր են երևանցիները, եզրափակիչ փուլում չկան Երևանի թիմեր, որպես մասնագետ, գուցե բացատրեք։ Պարոն Բարսեղյան, շատ ճիշտ եք նկատում, քանի որ ձեր աչքից ոչ մի բան չի վրիպում։ Միջոցառումները անցնում են առանց Երևան համայնքի պատանիների եւ աղջիկների թիմի։ Ես եւս զարմացած եմ, որովհետեւ ժամանակին սպորտի եւ երաժշտության հարցերի նախարարությունը կանոնադրությունը ուղարկում է համապատասխան պատկան մարմիններին, պատկան մարմինը Երևանի քաղաքապետարանի կրթության վարչությունն է, որ ունի համապատասխան աշխատողներ, որոնք պետք է զբաղվեն այդ թիմի համալրման, հոգսերով։ Ապշում եմ, բայց մոտավորապես կրահում եմ, որ սա անպատասխանատվության գագաթն է։ Անպատասխանատվության եւ միգուցե վոլեյբոլ սպորտաձևը չսիրելու, բայց սա մասսայական սպորտաձևի մեջ վոլեյբոլը տարածված է դպրոցներում։ Բոլոր դպրոցների դահլիճներում կան ցանց, կան բոլոր վոլեյբոլի բոլոր գույքը, որը ֆեդերացիան նպաստել է այդ դրան, բոլոր մարզերում անց են կազմում վոլեյբոլը դպրոցում եվրոպական ծրագիր է։ Այս ծրագրի նպաստում է մեր վոլեյբոլի ֆեդերացիան նախագահ Հանձինես Հրաչյա Մուրադյանի գլխավորությամբ։ Ինձ համար զարմանալի է, որ ունենք գնդակ, ունենք գույք, բայց թիմ չունենք Երևանում մասնակցելու համար։ Ունենք 6 մարզադպրոց, որտեղ մոտ 18, եթե չեմ սխալվում, մասնագետներ ունենք վոլեյբոլի։ Հանրակրթական դպրոցը 8-ից 12 դասարանը որ մարզիկներով են համալրված։ Այն դրանք, որ սովորում են դպրոցում եւ պարապում են մարզադպրոցում։ Մենք դրանք չենք արգելում, բայց մրցումները պետք է լինեն մեկ դպրոցի բազայի վրա։ Ես դրա համար ձեր հարցը ճիշտ եմ հասկանում եւ շատ իմ զայրույթս ուղղում եմ այն մարդկանց, որոնք անտարբեր են